Մեր հայոց լեզուն չքնաղ է զորեղ սնում դողլեցուն։ Անարատ ինչպես զուլալ արվի ջուր, սնունդ պարգևող ինչպես արգա։ Մաշտոցից առաջ բյուր հազարամյակներ լեռների վրա դաչված տառերը պահպանում են միշտ հինավուրց լեզուն մեր հայոց ցեղի։ Բայց ափսոս, որ շատերս գիտենք Մաշտոցից հետո միայն գիրուն է։ Շատ զորեղ է մեր հինավուրց լեզուն, գեղամալեռներ, ուկտասար զորեղ, մինչև որս էլ լեռները կանգուն պահպանում են մեր անարատ լեզուն, գիրը մեր նախնյաց, փոխանցել են մեզ բյուր հազարավոր տարիներ անցած։ Գիր չէ դա միայն, զորեղ պատմություն, հրեզորություն իր մեջ է կրող, աստվածների հետ կապը հաստատող։ Ամբողջ աշխարհում ուր էլ որ գնաս, որտեղ էլ ման գաս, նորից կտեսնես քո հայոց գիրը, հայի մշակույթ, լեզուն ամենուր։ Մեր մանուկներին և նոր սերնդին ամեն մի ծնող թող սովորեցնի մեր հայոց լեզուն, գիրը մայրենին։ Օտար ամայի հնապատում էլ թող հայը երբեք չմորանա իր հայոց լեզուն։ Հերիք է թողնենք մեր բալիկներին հայ ու բայ ասեն։ Մեր հայոց լեզուն, մեր հայոց օջախ անարատ պահենք, մեր հայոց օջախ միշտ լույսով լցնենք, ոչ թե անպիտան, ախտով պխտորենք։ Հայ իր լեզուն միշտ պետք է պաշտի, միշտ էլ զորացնի, քանզի մեր լեզուն մեր պահապանն է, պատնեշը լուսե վիշապից փրկող։ Վիշապը միշտ էլ փորձել է շեղել, փորձել ավերել մեր հայ սերնդին, բայց բնավ երբեք չի կարողացել հաղթել արորդում։ Հայոց զավակներ, պահպանենք հուրը, պահպանենք լեզուն, պահպանենք զորեղ հայոց պատմություն։ Նրանք ծնվում են, որ ապացուցեն, թե հրաշք չկա, կամ միայն կարիք։ Նրանք ծնվում են, որ ապացուցեն, թե այնտեղ է ոք սխրանքն սկսվում, որ վերջանում է ամեն ինչ։